Վերցնում ենք Hamster Combat-ի այսօրվա կոմբոն, ուրեմն մտնում ենք խաղը, մտնում ենք mine եւ առաջին ուրեմն կարտիճկեն market-ը բաժնում է X75-ի տակինը։ Սեղմում ենք Paluch-ից եւ ստանում ենք առաջին կոմբոն։ Երկրորդ բաժնում է Protein բաժնում, հետ մի քիչ ներքև ենք իջնում եւ Superman-ի շորիկով մեր խամյակնա սեղմում ենք Paluch-ից եւ երկրորդ կարտիճկեն նույնպես ստանում ենք։ Եվ երրորդ կարտիճկեն legal բաժնում է Asian։ Խնդրեմ, Paluch-ից ենք տալի եւ վերջ։ Կոմբոն ստացանք 5 միլիոն այսօրվա, վերցրեցինք։ Եթե ուզում եք ավելի արագ իմանալ կոմբոների մասին, ամենօրյա կոմբոները մենք տեղադրում ենք մեր Telegram-յան ալիքում, link-ը մեր AG bio-յում է, եւ եթե խաղը այս պայդրությամբ ձեր մոտ չի բացում, ուղղակի թարմացրեք եւ փորձեք մի քանի ժամ հետո, քանի որ մարդիկ խաղացողները 100 միլիոնից ավել են, նագրուսկեն շատ է բոտի վրա եւ բոտը չի կարողանում բոլորին ուրեմն բաց թողնել, որպեսզի բոլորը խաղան։ Հիմա թարմացումներ են գնում եւ շուտով բոլորին հասանելի կլինի խաղը։